Մեկնարկել է Մուրադյան Թորոսյան դատական առաջին նիստը։ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը հայց է ներկայացրել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի դեմ, ներկայացնելով զրպարտչական արտահայտությունների հերքման և պատճառված վնասի հատուցման պահանջ։ Պատասխանող Արսեն Թորոսյանի ներկայացուցիչ Դավիթ Ունանյանի առարկությամբ դատավոր Գրիգորի Վարդանյանը չթույլատրեց լուսաբանել դատական նիստը։ Ենք հայցվող կողմից ձեր կարծիքը, որպեսի համբարձային կարծիքան միջոցները տեսադայնադում են մոսասկաշատը։ Տղատ է ընկեսացայնակում տեսանկարան կարողոտվել ատրվել երկու պայմանի արկայության դետքում դա դատարանի համաձայնությունը, ինչպես նաև կողմի կարծիքը այս ինկայանությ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  Նախնական դատական նիստի ընթացքում հայցվոր Արմեն Մուրադյանի ներկայացուցիչ Մուշա Խաչիկյանը ներկայացրեց հայցի առարկան և հիմքեր։ Մասնավորապես զրպարտությունային համարում հանրային հեռուստաեթերով հեռարձակվող Պետրոս Ղազարյանի հաղորդման շրջանակներում Թորոսյանի հայտարարությունները։ Ըստ որի նախարարը սուտ է որակել Արմեն Մուրադյանի այն արտահայտությունները, որ վերաբերում էին զինվորի տան շահառուներին։ 50-ը հաշմանդամ են և հաշմանդամ էլ մեռնելու են։ Մուրադյանի պաշտպանը նշեց, որ խոսակցությունը վկայ է եղել Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը։ Մուրադյանը պահանջել էր հերքել այն նույն լրատվամիջոցի նույն հաղորդման շրջանակներում։ Դատարանի համար այն տարակուսանք առաջացրեց, պատասխանող կողմը գտավ, որ եթե դատական հայցը բավարարվի, միևնույն է դատական ակտը կատարել հնարավոր չի լինի։ Առաջարկեց հայցապահանջի փոփոխություն հայցվոր կողմին։ Պատասխանը վճռական էր, արտահայտությունները հնչել են այդ հաղորդման ժամանակ և այդ հաղորդմամբ էլ անհրաժեշտ է ներողություն խնդրել։ Դատարանը կողմերին առաջարկեց հաշտություն կնքել։ Թորոսյանի ներկայացուցիչ Դավիթ Ուննանյանն ասաց, որ իր վստահորդի հետ կքննարկի և կհայտնի։ Դեռևս չեն խոսել։ Մուրադյանի ներկայացուցիչն այդ հարցին պատասխանեց դատական նիստի ավարտից հետո։ Երբ պատասխանող կողմը կհայտնի իր որոշումը, մենք նշված հարցը կքննարկենք մեր վստահորդի հետ։ Դեռ չենք քննարկել, մենք սպասում ենք պատասխանող կողմի իր որոշումը։ Եվ մեկ էլ ուզում եմ հստակեցնել տեսական հասկանալի էր, այսինքն նիստը հետաձգվեց, որ հաջորդ դատական նիստին հանրային հեռուստաընկերության ներկայացուցիչներից մեկը ներկա լինի այսինքն։ Այո, ըստ էության դատարանը գտավ, որ խնդիրը կարող է առնչվել կատարման մասով նաև հանրային հեռուստաընկերությանը և հանրային հեռուստաընկերության ներկայացուցիչների հաստատությունը ապահովեց դատական նիստը։ Մենք կարող ենք այս դատական նիստում Արմեն Մուրադյանին տեսնել դատարանում, թե նպաստվել է կգնի։ Որովհետև բան չի բացառվում ըստ անհրաժեշտության։ Դատական նիստը հետաձգվեց հաջորդ նիստին հանրային հեռուստաընկերության ներկայացուցիչի մասնակցությունն ապահովելու համար։ Հաջորդ նիստը տեղի կունենա 2020 թվականի ապրիլի 8-ին։ Աննա Ավետիսյան, Մեդմեդիա լրատվական։